Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է Հորդանանի Հաշիմյան թագավորության մայրաքաղաք Ամանի քաղաքապետ Աքել Բիլթաջի եւ նրա գլխավորած պաշտոնական պատվիրակության անդամների հետ։ Հանդիպմանը ներկա է գտնվել նաեւ հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Սեթրակյանը։ Ողջունելով հյուրերին քաղաքապետը նախ շնորհակալություն է հայտնել Երևան այցելելու եւ ապրիլի 24-ին հայ ժողովրդի հետ միասին հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը հարգելու համար։ Տարոն Մարգարյանը նկատել է, որ Ամանի քաղաքապետի այցով երկու մայրաքաղաքների միջև առկա փող գործակցությունն ու գործընկերային կապերն էլ ավելի կամրապնդվեն ու կնդլայնվեն համագործակցության շրջանակները։ Ամանի քաղաքապետ Աքել Բիլթաջին էլ իր հերթին շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար եւ առանձնակի կարևորելով երկու մայրաքաղաքների միջև համագործակցության ընդլայնմանն ուղղված Երևանի քաղաքապետի պատրաստակամությունը, ընդգծել է, որ սա եւս մեկ հրաշալի առիթ է քննարկելու համագործակցության ծրագրերի ընթացքն ու նախանշելու առաջիկա անելիքները։ Հանդիպման շրջանակում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն առանձնակի կարևորելով Հորդանանի Հաշիմյան թագավորությունում երկու երկրների նախագահների ներկայությամբ Երևանի եւ Ամանի միջև ստորագրված քույր քաղաքներ հրճակելու մասին համաձայնագիրը, ընդգծել է, որ այն հնարավորություն կտա իրականացնել իսկապես փոխշաբեթ համագործակցություն ի բարօրություն երկու մայրաքաղաքների բնակիչների։